Ամիանց կան, կարծում եմ ցավալի հաճ կլինի ավելի, որովհետև բոլորն ու մեր հետ շատ կլինի հանդիպումը, եւ նաեւ վտանգություն ունեմ, որ իրենք կփոսավեն հանդիպելու, դրա համար կսկսեմ քննիրը ներկայացնել նորից, որպեսզի բոլորով հաստատեն ծերունները մոնիտորին եւ ինչ հարցերի շուրջը մեր հետագա քննարկումները լինեն։ Շնորհակալություն, որ ցանկանում եք ներկայացնել, շնորհակալություն։ Բարի ձեզ, փորձեմ նորից որպես համակարգող, հա, ես անուն։ Խմբի փորձեմ ներկայացնել, որ նա շնորհակալություն ենք, բայց ես պիսի մի բան, ես հիմա ավելի կոնկրետացնեմ, մենք բոլոր ծնողների հետ փորձելով որոշել ենք, որպեսզի ստեղծենք առավելագույնը 10% ստեղծված, հա, ոչ ծնող կողմից, խմբի պես, որովհետև նախ բոլոր ծնողներին եւ դժվար ապնակալ եւ բոլորի հետ կապ պահպանելը եւ ինչքան շատ է, այնքան շատ ավելի բարձրներ, այսինքն ընդհանուր ունենք կգա որոշակի եզրահանգումների եւ կարողանանք ավելի փոքր համով ներկայացնել։ Բայց բավականին օրեր են անցել վերջին հանդիպումից հետո Տիկին Թոմասյանի, ես գիտեմ, որ դրա հետո Տիկին Թոմասյանի եւ ներկայացնել անձնական ծառայություն, բայց հավոք սրտի առ այսօր որևէ գործողություն ազգային անվտանգության ծառայության կողմից չի կատարվել։ Ես շատ լավ հասկանում եմ, որ կասեմ երկրում ինքը խնդիրներ կան, չեն հասցնում եւ այլն։ Բայց ես մարդիկ, երբ որ իրանց երեխաներին ճանապարհում էին բանակ, իրանք որևէտեղ չեն ասել, որ երկրում խնդիրներ կան, որ չեն հասցնում, երկու տարուց կճանապարհենք, ասենք մեկը դիտում սարքի, մեկը անվտանգ խնդիրներ ունեն։ Եվ իմ համար այսօր շատ ցավալի է, որ այս ծնողները խնդրողի վերում են հայտնվել։ Խնդրողի եւ ակնկալողի դերում, այսինքն շնորհակալ են ցանկացած աջակցություն, շատ ողջ աջակցություն, բացի նրանց, որ դուք ինֆորմացիան ունեք քանդիտը։ Տպավորությունը ստեղծում, որ լրություն ա, որ որևէ մեկը տեղյակ չի, չգիտեն ոչ ինչ բան։ Ես կարծում եմ, որ համբերության բաժակը ծնողները դեպքում էլ են խոսում, կամաց բաժակը սկսվում է լցել։ Եվ նրա համար որպես կարողanak խուսափել։ Ինչի՞ չէ, ինքնադարձ տալիս, որովհետև որևէ մեկը փող չմեղավել։ Ես ուզեմ տեսնեմ այս ծնողին, որ երեխա կկորցնի, կամ նրանից չկարողանա իր երեխային դնել, ոնց որ կողքից նստած որ տանի հողարմավորի շիրիմին հանձնի, ու իրան ինչ-որ մեկը սկսի բարեբախտությունից, բարձր մատերիալներից, ասի, այ դեք հիմա մենք սենց մենք, այ հիմա ընտրության ենք պատրաստվում, հիմա դրա ժամանակը չի։ Ես կարծում եմ, մեր ծնողների հետ խոսեցինք ներքևը եւ ոնց հասկացած ծնողները եւս հասկանում են, որ շարունակաբար հանդիպումները չի կարա շարունակվի, որ այս թաղ դարիճում, ասենք, դուք թաղային մեզ ընդունեք, իրենց ընդունեն դրանց խնդիրները լուծեն։ Իս մարդիկ մեղք են իվերջո, որովհետև անընդհատ չեն կարող մենք ախցանել իրանց մեղքերի վրա, իրանք անընդհատ մեջ մեր խնդիրը գրգնեն, մի օքի, երկօքի, երեքօքի ցանկանա օգնել։ Ես զարմանում եմ, թե ուրա ազգային անվտանգության ծառայությունը իվերջո։ Մենք իրանցից ոն բան չենք խնդրում։ Փետրվարին ես ինքսել եմ դիմել, այսօր արդեն մենք եկանք ապրիլ ամիս, բացարձակապես ոչինչ չի կատարվում։ Դրանից հետո ծնողներն էլ են դիմել, իրենց դիմումն են ուղարկել, երկրորդ անգամ դիմումն են ուղարկել։ Այսինքն այս անգործությունը, սա մեր համար ոչ PR-ի, ոնց որ ոմանց երևի այս շենքում գտնվող հարկավոր է, ոչ լայքի, ոչ դիզլայքի տեղ չէ, այս մարդիկ դարբ ունեն։ Եթե այսօր այս մարդկանց դարբին որևէ մեկը դարման չի լինելու, ուրեմն այս մարդկանց ասեն, գնացեք ինչ ուզում եք արեք, ոնց որ իրանք են ձեր ձախերի տալ, գնացեք ոնց ուզում եք արեք։ Տիկին Հովսեփյան, շատ այսօր ես եմ իրական ահավոր մտահոգ եմ, եւ ես էլ ինձ վատ եմ զգում այս մարդկանց մոտ, որտեղ ավելի քան մեկ ամիս է փորձում ենք ամեն ինչ անել, բայց մեր պետական սայլը տեղից չի շարժվում, ոնց որ ոնց կար ու տենց իրանք կանգնած մնացել են։ Այս մարդիկ ուզում են հասկանան, ինչի են իրանք երեխաները գնացել։ Ես հիմա ուղղակի իրանք տեղը փորձում եմ ասել, հետո կլրացնեմ։ Հարցի պատասխան կարող է տալ այսօր Ջարոն Հարությունյանը, ես ճիշտ եմ, չէ՞, ծնողներ։ Քանի որ հրամանը եղել է Ջարոն Հարությունյանի կողմից այդ երեխաներին տանել, այսինքն մենք փոխանակ ձախ ձեռով գանք աճականջը բռնենք, չգիտեմ, միջնորդավորված կոնկրետ Ջարոն Հարությունյանն է տվել հրամանը։ Իրանց պետք է հասկանալ այդ հրամանի անհրաժեշտությունը, ողջամտությունը,
կամ հադրուց հանձնած ինչի են այդ հրամանը տվել տանելու 3-րդ կիլոմետր, այսինքն այս հարցերի պատասխանը այսօր ես գիտեմ, մեկ ես էլ լավ գիտեմ, դուք էլ լավ գիտեք, թե պատկան մարմինները միշտ ինչ թռուցիկների վրա ինչեր են գրում, աշխատանքային ծանրաբեռնվածության, չգիտեմ, նախաքննությունը շարունակվում է, հետաքննությունը շարունակվում է, այս ոչ մի բան չասող բառերը այս դեպքի համար չի, փողոցում քուչի կռիվ չի եղել, որ երեխա մեղել, այդ ստանդարտ պատասխանները մենք ստանանք, դա բարոյական օրենքների բացակայության հետևանքն է, որտեղ մենք բոլորս պարտք ենք այս մարդկանց այսօր, որտեղ մենք մեր երեխեք հետ ենք, իրանք իրանց երեխեքին կորցրել են, ջանը հարցնա պետքա պատասխան տա, Իշխանյան գորը, այդ բոլը մեկը գա, ապակի հետևից խոսա այս մարդկանց հետ պատասխան տա, եթե վախենում ա ինքնադատաստանից, բայց 6 ամսվա մեջ ծնող կորցրած մարդը իրավունք ունի մարդու ծարսնի, դու ինչ ես իմ երեխային ուղարկել, կարող ա մինեց պատասխանատարես, որ այս մարդիկ բավարարված են, ուն հասկանում են, որ իրանց որդիները որպես հերոս են մահացել, որ դրանով հայրենիքին ինչ գիտեմ ինչ օգուտ են տվել, այս մարդիկ հասկանում են մի բան, մենք այսօր չունենք պատասխանը, այս մի հանդիպումն էլ կանցնի, ես դուք թագուին մենք կլինենք անհանգիստ, վնասածը շատ հանգիստ իրանց տեղերում, նստած կպատրաստեն գալիք ընտրություններին, երեխեքի մահվան գնով ընտրություն են անցկացնելու, բայց մի հատ գան այս աստիճանների վրա կանգնեն, որտեղ որ հավաքում են, այս պատկած պատասխան տա, Ջալալ Հարությունյանը անհապաղ պետքա պատասխան տա, Գոր Իշխանյանը պետքա պատասխան տա, եթե ոչ մնացածները, նույն Արայիկ Հարությունյանը, որովհետև մենք այստեղ ունենք երկու խումբ ծնողներ, որոնց մի խումբը այսօր չի եկել, հա, այն մարդիկ, ում երեխաները շրջափակված էին մնացել, այսինքն մենք այսօր եթե այդ հարցերի պատասխանը այս մարդիկ չստանան, ես չգիտեմ ինչի ա վերածվելու, եւ բացի դրանից, եթե դուք որպես պատգամավոր ժամանակ գտնում եք, շնորհակալ եմ, տեսնում եք Թագուհի Թոմասյան որպես պատգամավոր ժամանակ գտնում եմ, շնորհակալ եմ, տեսնում եմ, միգուցե մյուս պատգամավորները խիստ ծանրաբեռնված են, չգիտեմ ինչով, որ իրանք ընդհանրապես չեն ուզում անդրադառնան այս հարցին, այս շենքում գոյություն ունի նաև Արարատ Միրզոյան, այս մարդիկ գաղտնի չեն նշում, վերտալոտով չեն էլի գալիս մտնում, ոնց որ տնից փախնում են վերտալոտով, բայց մարդիկ որ մտնում են այս շենքի ղեկավարությունը, չի ուզում գա նա ծնկաչու գոնե ներողություն խնդրի, այս մարդկանցից մատել են թունի, հասկան այս մարդկանց դարդը որն ա, մենք ինչքան կարանք սենց խմբով սկսենք գնալ, ասեմ ես էլ եմ շատ ռադիկալ տրամադրված և էլ չեմ պատրաստվում այս մարդկանց տարհան են տեղերից, խմբով սկսենք շրջիկ երաժիշների պես շրջենք ստեղ ընդեղ, եթե որևէ մենք այս ուր իշխանությունների կողմից տեսնենք ինչ-որ գործողություն, տեսնենք չէ, ուրեմն չգիտեմ, երևի մենք ինքներս ինքնա կազմակերպենք, իմերվի ժամանակ ուզում եմ ես խնդրել ձեզ, միգուցե զանգել հիմա կապվել ազգային անվտանգության ծառայության տնօրենին, եթե վերջինս իր զբաղված գրաֆիկի մեջ ևս 10 րոպե գտնի ժամանակ, ես 10 ծնողին ի վերջո ընդունի, հասկանում եք, այսօր մենք այնքան ենք սովորել, որ բոլորը մահանում են, խափում են, գերիներին չեն բերում, իսկ ոնց որ մենք էլ ապուշացած ենք, մենք ի՞նչ կատարվում ա մեր, ասենք ասում ենք լավ չեղավ, շատ վատ եղավ, բայց այս հարցը պիտի հոսեցան, դիլուցեն այս մարդկանց, ես ինքս, քանի որ ես ինքս ոնց որ նախաձեռնել եմ մի ամիսը, ես էլ չեմ կարող այս մարդկանց երեսին նայեմ, ես այս մարդկանց խարփող չեմ, ես չեմ կարող ասել, ասեմ հա այսօր էլ գնանք այս մարդուն տենանք, վաղնել նրան տենանք, կոնկրետ այս մարդիկ իրանց հարցերի պատասխանը ստանալու ակնկալիք ունեն, այսքան ասեմ, մնացածը բայց եթե ցանկությունը կա, կարող ենք Արմանդին Արամզին, ես ամբողջովին խնդրեմ պարոն Աբազյանին նախապես ընդունի, հետագայում ասեմ պաշտպանության նախարարությունում, կկապեմ պարոն Հարությունյանի հետ, իսկ Արայիկ Հարությունյանի հետ, ոչ թե հասկացան ապագայի մասին է խոսքը Արցախի, հավանաբար այդ հանդիպումը կամ Արցախում պետք է լինի, կամ իմանամ, որ ունենք այցելում Երևան, որ այդ հանդիպումը նույնպես կազմակերպենք, եթե ավելի այդ համիշան կարիքի նանայք, երեկ ինչը ստեղեք, երեկ
մինչև այս հանդիպումները ես կխնդրեմ ձեզ որպես համակարգող այդ 10 ծնողների անունները հստակեցնենք, այսինքն այս 76-ներ ընդհանուր 73 67 զոհված եւ 6 անհայտ կորած այդ 73 ծնողների այդ 10 ծնողների համակարգողների անունները հստակեցրեք մեզ տվեք, որպեսզի ես կապեմ անմիջապես արդեն ազգային անվտանգության պետիկ հետ եւ դուք էլ կխնդրեմ, որ հստակեցնեք ձեր հարցադրումները, որպեսզի երբ հանդիպեք, ես չգիտեմ երկարատև կլինի հանդիպումը, թե կարճատև կլինի, ձեր բոլոր հարցերը կարողանաք տալ։ Եվ հերթով այն բոլոր օղակներին, որտեղ որ գնում են, վերջապես մենք կարողանանք այս այսպես ասած թնջուկը բացել, որովհետեւ շատ դեպքերում այո, այդ անկազմակերպության հետևանքով իրենք էլ տեղի չեն ըղել, թե ինչ է տեղի ունեցել, ինչու են դրա համար տվել դիտակցված հրամանք, եթե չդիտակցված, քաղցի անգամ եթե դիտակցված է կամ չդիտակցված, այստեղ որևէ կերպ չպիտի մենք կասկածենք, որ պիտի ունենան պատասխանատվություն, որպես պատասխանատու անձ։ Դրա համար համակարգված կգնամ, ես խնդրեմ, եթե հնարավոր է, իդեպ ասեմ, ես պատրաստում եմ բաղնալ այս խնդիրը բարձրացնել ազգային ժողովի անդամներին, կարող եմ մոտ հայտարարությունների օրը, կխնդրեմ ամբողջական ինֆորմացիան նաև ինձ փոխանցեք, որ այս մասին խոսեմ, հետո կքննարկենք առանձին առանց մամուլի, թե ինչպիսի տեղեկատվություն այս պահին տամ կամ չտամ, որպեսզի ավելի ճիշտ լինի, չխանգարի գործընթացին հետագայում, եւ միևնույն ժամանակ արդեն կկազմակերպենք այդ հանդիպումները եւ քննարկումները, որպեսզի բոլորիդը չտարաբերվեն, կարելի է առաջարկել, իհարկե։ Լավ ասացիք, ազգային ժողովին իսկ անել հարցը բարձրացնել, կարծես ոչ թե մասին նա բարձրացնել ամբողջենք, որ ծնող հասկացողության ես կլինեմ կողմերը մեկը, ազգային ժողովի նիստում ծնողների թող ընդունեն, ասենք դες փակ մեր բաժակը լսված է, մեր բաժակը լսված է, կարծես այսօր դեսամ ներքև մեր ազգային ժողովի նախագահն է դեղում է, հենց հիմա խնդրում ենք մենք, պահանջում ենք մենք, որ համիտ կազմակերպենք հենց հիմա, քանի ինքը դեղում է, մենք կտեսնենք, կհասկանանք, դաշ եք անցնենք։ Եթե ամեն անգամ ես չեմ կարա, ես հեռու եմ ապրում, կարելը կարամ, ես շատ բան կարամ, հետո որ փորձում եմ օրինական ճանապարհով, ես խնդրում եմ բոլոր ծնողներին, պահանջում եմ ուղղակի, մենք շատ բան ենք տեսել, մի բանը 100 անգամ չենք փորձում կրկնենք, կրկնելու տեղը ավելի հետաքրքիր կպատմենք, որ ճիշտ դառնա, չէ՞ թանկ անմեղի մեղավոր փակենք, դատապարտենք, ծնողի դատը լինելու է, եթե օրենքը չփորձի ծնողին օգնել։ Արդեն դատապարտված են շատ մարդիկ, մարդիկ գալու են պրիզնատ գան, օրենք եկեք մեզի տիրություն արեք, վաղը չասեք խի, եկա ծնողների, էլի ծնողների գլխին սարքեն, եկեք այսօր հասկանանք, ու մեր պահանջը միակն է, բացահայտում ես դավաճանությունը, ամբիոնից էլ ծնողները կասեն, հաջորդ պահանջը որն է, որ վերջապես ես հայազգեն մի քիչ դավաճանը թափ լինի, դարմատախիլ դառնա, բելի սալարկալացենք այդ դավաճանության վրա։ Իսկ հիմա խնդրում եմ, տեղում ենք, ես ազգային ժողովի շենքում, Արայիկ Մրզյանը ստեղ է, մենք կարանք ասենք կապնեղենք իր հետ, ասենք ծնողները ստեղ են, եկեք հանդիպման կամ մենք ուր գանք։ Շատ լավ, շնորհակալ եմ, հիմա խնդրեմ, ես ինքնականի այն ամենայնիվ դուք խնդրում եմ հատ կապի օգնականի հետ, տեսեք միտությունը ինձ հետո կարողանան գրավել։ Հիմա իմ օգնականը կապի իր օգնականի հետ ժամը 4-ին, քանի որ խորհրդի նիստում ենք և հանդիպումներ վերևորն է, մի փոքր բաց կլինի կազմակերպել, բայց միգուցե խորհրդի նիստը ավելի կարճվի և ինքը կարողանա ձեզ հետ հանդիպել, հիմա պատասխանը կիմանալ։ Բայց մինչ այդ այսպես, տեսեք, կանոնակարգ օրենքով մենք չունենք նման նախադեպ և հնարավորություն, որ ազգային ժողովի նիստի դալիճում դուք ավարտեմ, ես հա դուք ասեք, որպեսզի ծնողը ներկայանա և նիստերի դալիճում այս խնդիրը բարձրացանի, դա կարող է անել պատգամավորը, որի պատասխանատվությունը ես ստանձնում եմ ձեր անունից փոխանցելու, այն ինչը դուք կուզեք ասել, անգամ կարող եք ձեր տեքստը գրեք ձեր պահանջով, ձեր իսկ բարերով, ես ներկայացնեմ, բայց բացի դրանից, ինչպես եւ ասեցի, աշխատանքային քննարկում, որը կրկին կլինի ազգային ժողովում, դալիճներից որևէ մեկում,
կլինեն այդտեղ ազգային ժողովի եւ պատգամավորներ եւ համապատասխան պատասխանատուներ, որոնք որ դուք կնշեք, այնուամենայնիվ մեկ առաջարկի օրգան եւ դուք կգաք ձեր հարցերը կբարձրաձայնեք, այսինքն ձեր խնդիրը կներկայացնեք։ Հենց սրա մասին ես նախապես խոսեցի, ինչպես նախորդ անգամ կարծեմ հենց ձեր հետ եմ քննարկել, եթե ճիշտ եմ հասկանում եմ, որ կազմակերպենք այս հանդիպումը, պարզապես այսօր մեզ պետք է ամբողջականացնել խնդիրները, որ հանդիպման հասցեականությունը ավելի ճիշտ ամենք, հայցքը։ Իմ առաջարկած, որ ծնողը ներկա լինի նիստին, ասեն ծնողները ներկա լինեն, դա ընդհանրապես օրենքի ոչ մի խախտում է, դա չի խանգարի, համել այսօր որ ծնողին չընդունեն, երբ պետք է ընդունեն, այս ծնող պահանջում է երեխան, որ տվելա պետության, որ տվելա ՊՆ-ին, ՊՆ-ի նաճանեկները վերկայլոտով պատերով են բախնում, այսօր են բանը զինակոչ չի կենելի պահանջում, այդ հրցավը տանեմ, արի դել են թերսնստին դուս խոսանք, արի մետ ապրի դիլ է տրնենք, ես ազգա ազգա, թե ուղակի խապեպաներով են գավակված, են պահանջվում են ստախոս, այն խավում, չեմ ասկանում։ Ես ընդունում եմ ձեր ասել։ Եթե դրա համար ասենք ներողություն, այդ բանին ամբիոնից ազգային ժողովի ամբիոնից նրանց գենդերը իրավունք ունի, խոսածնողը կործել է իր ամեն ինչ իրավունք ունի, պահանջի պետությունից իր պահանջը, պահանջները ընդ էլ ներկայացնի, ի պահանջը ներողություն, ուղղակի տոնս մի քիչ բարձր, ի պահանջը դուք չեք կարող ներկայացնել, իսկ ես որ ընդեղ լինեմ, չէ մտքովս որը եկա, որ ես անմիջապես տեսել եմ, դա կբարձրաձայնեմ, այն տեքստը որ գրեմ տամ ձեզ կիսատորակ կդառնա, դրա համար էլ պահանջում ենք, եթե մենք խաղացագործություն ենք պահանջում, ինչի ենք գնում, գնում ենք մեր ազգին բացատրելու մեր ցավը, որ այս ազգային ժողովի շենքից ազգին, հայ ազգին, բոլորը կտեսնեն, երկրագնդի հերոս ինչքան հայ ազգա կտեսնի ու կհասկանա, մեզի խորհուրդ կտա, ճիշտ ճանապարհով են գնում, թե ոչ, մեր պահանջը դա է։ Ես նորից կրկնեմ, նիստերի օրերը հնարավոր չի, բայց այլոք հնարավոր է։ Շնորհակալություն, շնորհակալություն, այսինքն որպես այդպիսի վաղվա մեր նիստի ժամանակ հնարավոր չի այլ անձի ներկայությունը դալիճում, սա հստակ է, բայց ուրիշ օր դրա մասին եմ ասում, որ կկազմակերպենք, ներկա կգտնվեն նաև պատասխանատու անձի, կներկայացնեն, ես կփորձեմ կազմակերպել, հույս ունենալով նաև, որ որևէ խոչընդոտ չեն առաջացնի, միգուցե չլինի բաց հանդիպում, այլ լինի փակ հանդիպում բոլորի ներկայությամբ, այսինքն փակ ասվածը, որ լրատվականով չներկայացնենք, որտեղ մենք գիտենք, որ կան այլ անվտանգության հարցեր, շատ հարցեր, որոնք հնարավոր չի եւ իրավունք չունենք այս պահին բարձրաձայնելու իր ուր աշխարհի վնասելու համար խնդիր։ Ոչ մի դեպքում, մենք նման բանի չենք գրում, մենք նման բանի չենք գրում, Սամջան, մերնանք ես ներոսում, մենք նման, որ մեր ազգի վատ լինի, չեն գնում, նա բարով, մենք եթե երեխաս երաբլերում է, մեր երեխեք վեց երեխա լպակասում է, ուր է, անորոշ է, ճակատագին, ուր է այդ երեխեքի, ոչ մեկի հետաքրքիր չի, ցավը դա է, բոլորը սենց մերուկ են, ցավուկ չեն, ուղղակի, պրոստ նա, ես վիճակնա, ու ոչ մեկից պահանջը ում էլ ձեռն ձգում, ցավերս են թեքում, մեր երեխեքին ՊՆ-ը են տվել, պետության են տվել, ումից պահանջեք, ասեք այդ պահանջեք, խորհուրդ տվեք այդ պահանջեք։ Երեխաների ընտանելու ժամանակ, որ մի ժամ ուշացնում էին տանային վայրի կոմակ, միլիցա էին կանչում, կոնկրետ իմ երեխան Լենինգրադից է թռել, եկի գնացել է, անցի ինգին են կուղարկավորել, այդ մասին պիտի պատասխան տա, պրոստը ծնողներից սարքում են հանցագործ, սենց են սարքում, մենք արդենամին չի պատրաստում, արդեն փորձրել ենք, իմս մինուճար երեխայա, մնացածն են, կան մինուճար ժամուկ երեխա, այս ինչի նման ալելու, այդ կործներու բան չունենք մի խոսքով, ես ինչ կործվի մարդը կործրել եմ, հանցագործ են, սարքելու պրծնի գնա, հիմի որ նստել եմ ընդեղ, պիտի առաջին այս հերոսների մայրերին, հայրերին ընդունեին, ոչ թե դուրը ծեցում են, փակում են վրաններս, այն ժամանակ դուրը ծեցում էին, թող փակեին այն ժամանակ, որ երեխեքին տանեին, գլուխները հանձնված հողի մեջը, ինչի տարանցին երեխեքին կերանում, հանձնված հողի մեջ, ով պիտի պատասխանա, դժվար հարց է, հիմի որ միակ հավ մորթում է, գողին բռում են 5 տարի դատում են, ախ 73 երեխու գլուխ են, գերել, այդ ով պիտի պատասխանա, այս երեխեքի դեմքերը պիտի ամենուր հայտնվի, Իշխանյանի գորի
Բենքին կարեն Արուստամյանը 1-ին մյուսը Մենք խոսում ենք Դժվար է 4-ի դերին արեից նստածնեն չենք խեղդի իրան թող գա այի ձենքով պրոսը հարցին պատասխանը մենք լսենք Անիցում եմ ես իրանց ընտանիքներին իրանց անիցում եմ Մեր բոլոր ծնողներն օրացքը տեղ ավելում եթե իրան ուրեմն մեզ դեն են եթե չեն գնում բացահայտման այս պետությունը եթե չի գնում բացահայտման ուրեմն իրանք են մեղավոր ուրեմն իրանք են մեղավոր ու այդտեղ մեղավորին ու շարան մեզ շարան մենակ մենք գիտենք մեզ շարան դավաճան մենակ մենք գիտենք ու ասել ենք սաղը միջև այսօր աշխատում են ավելի բարձրաշխարհի են գնում այդ մարդիկ այսօր դավաճանին Var zamanı da ka, var takavar ne ka, var işkan ne ka, arveliyor. Yani hiç böyle yeter. Batı ayneti zerş erkek her akah mer kamkit. Mer anes kim bavar ara, var teğ asni. Mi o kiniz zart ne lan şart bankalı sen? Asa san canı yani. Biz ne bana basın? Mesela ki ma hiç olmaz baba masan mer işkan için. Bir de bir durum var, bir Ha, tamam. Ya da şunu da